Եթերում ենք արդեն։ Հասանք Իջևան։ Հեսա բարևենք ու հետաքրքիր պատմություն ունեմ պատմելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սենց, հա, սենց։ Անկախություն ալիշ։ Հա, գնանք մի հատ լճի մոտ։ Դե պարանք սենց։ Ոնց։ Էս ամֆիթատրոնն եմ նայ։ Հա, ամֆիթատրոն։ Հա, մի հատ մոտենանք բարևի։ Խախտումով, բայց ոչինչ։ Բարև, բարև ջան։ Բարև, բարև։ Բարև եղբայր։ Ում չբարևեցինք։ Բարև եղբայր։ Բարև։ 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 Հա, ամֆիթատրոնը չէի տեսել ես։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Այս երևի մի ամսից կավարտն է դա, դի։ Ահա։ Մի քիչ եղանակային պայմանների ելնելով դիմումնակերել իշխանությունը հետապնդում է։ Հա, այս էլ հելա էս էլ ա նոր, չէ, հատակը, սա ավարտած չի դեռ, հա։ Այս լուսավորության ցանցն էլ ա։ Ահա։ Շատ մնում է արդեն տեղադրեն, հեսա մի քիչ եղանակային։ Շաղարար մենք էս բակերը լրիվ արել էինք ասֆալտ, ես չեմ հիշում։ Թե մինչև բակերը լրիվ լրիվ արած։ Ստեղ չի եղել, այս նույնիսկ խորհրդային միության ժամանակ ստեղ գրունտ ա եղել։ Սա էլ ամֆիթատրոնը։ Քանի նստատեղ ա, բարև եղբայր։ 70։ Ահա, այս լրիվ նորություն ա Իջևանում։ Ես համոզված եմ, լիքը մարդ Իջևանում էլ չգիտի, որ սենց բան ա սարքվում։ Շատ լավ միջոցառումներ կարելի է անել։ Նո ստեղ այն ժամանակ քանդակագործների սիմպոզիումի տեղն էր։ Այս արդեն երբ կբացվի։ Հա, այս ինչ ա, խաղահրապարակ էլ կա։ Իր այդ նախատեսը։ Այս լրիվ նորություն ա, չի եղել Իջևանում սենց բան։ Այս հատվածը արդեն Ամֆիթատրոնը, Դավիթ, ցույց տվիր նորմալ։ Հիմա, բայց հետաքրքիր պատմությունը, որ ուզում եմ պատմեմ, լճի հետ ա կապված, որովհետև 2 տարի առաջ, էսա քայլել ենք, հա, 2 տարի առաջ տենց գաղափարը առաջացավ, որ Իջևանի զբոսայգու լիճը վերակառուցենք և դարձնենք երեխեքի համար լողավազան, և սուբվենցիոն ծրագիր արվեց համայնքի հետ, բայց ընթացքում պարզվեց, որ լճի չորս կողմի հողերը լրիվ նախկին պաշտոնյաների կողմից սեփականաշնորհված ա, սենց։ Ու հիմա շատ ուրախությամբ եմ արձանագրում, որ գլխավոր դատախազության կողմից գործադրված ջանքերով սենց կտոր-կտոր այս զբոսայգու հողերը վերադարձվում են և արդեն մի մասը վերադարձվել է, համ 16 միավոր, այսինքն լճի չորս կողմ արդեն համայնքին։ Այսինքն զբոսայգին էլ էր սեփականաշնորհած և լճի չորս կողմ էլ մուտք կա, թե ստեղից նա։ Չէ, բայց մտնենք նայենք, էլի, որտեղ էս կողմից։ Եվ զբոսայգին ըստ էության վերադարձվել է համայնքին, և հիմա երբ պատրաստ կլինի լողավազանը։ Լողավազանը օգոստոսին է իր ավարտը, բայց շուտ պիտի այնտեղ սպասում են, պատվիրել են այդ համակարգը, այս երևի 10 օրից կհասնի, որ արդեն այս բանը։ Հիմա էս համար կարճ ասած վստահ ենք, որ երեխեքը լողանալու են։ Տեսեք, էս մեր մանկության տարիներին մենք ստեղ թեթև լոդկա բաներ ելնում, էդ էինք քշում, բայց այդ մի քիչ չափազանցած է, բայց որպես Մակետը, Սևանի մակետ։ Հա։ Չէ, հաս շատ լավ։ Այն համակարգն էլ այնտեղ է։ Այն 12-ի վրա այնտեղ է տեղադրվել։ Ու հիմա շատ լավ օրինակ է, որ համ համայնքի հողերը վերադարձվել է համայնքին, այսինքն Այս հատվածը մենակ Դե դա էլ ընթացքում Այնվար չկարեցան նախագիծ անեն։ Այդ պատճառով, հա, որ հողը համայնքինը չէր, հա, հիմա նորից նախ, բայց այս կտորը արդեն համայնքինն է։ Էլի դատական ինչ-որ պրոցեսների մեջ է, բայց Լողալու են, հա, բան, մաքրվող լողավազանը։ Ինքը ամառ կաշխատի էլի այս։ Այն համակարգը արդեն ֆիլտրացիոն համակարգը Այսինքն ժամանակակից լողավազանի պայմաններին համապատասխան ձևով է։ Մնացել այս, որովհետև այդ համակարգը դեռ չեն բերել, որ տեղադրեն, որ Պետք է հետ գնանք, այս կողմից դուրս գալու տեղ չկա։ Հա, էլի էլ հետ չգնանք։ Այս է։ Արանք այս կողմից։ Այս կողմից։ Մի հատ նայենք։ Ահա գինե նորմալ խորությունով լողավազան առնելու են։ Այսինքն բոլոր մաքրման համակարգով, բանով։ Այս կլորները լույս է պետք լինի, այնտեղ արդեն այդ մաքրման համակարգը միանալու է։ Շատ լավ, դե դուրս գանք ստեղով։ Իջևանում շատրվաններն էլ հա սարքվում, թե սարքվել է։ Ավարտած է։ Այս ավելի լավ աշխատում։ Հա, իհարկե։ Անենց որ Իջևանի երեխեքը պատրաստվում են ամառը։ Վարքյանով։ Հա, եղբայր, ասա։ Ուրեմն անարդար ընտրություն ա եղել Գանձաքարի մանկապարտեզի վարիչի հանդեպ։ Հավասար ինձ քննությունը տվել են։ ԺՊ-ն 13 տարի է աշխատում է, իմ աղջիկն է։ Լավ։ ԺՊ 8 ամիսա ԺՊ է եղել։ Հիմա էլ հավասար քննություն ա տվել կոնկուրենտի հետ, դպրոցի շախմատի դասատու է այդ կոնկուրենտը։ Հիմա դրել են, նշանակել են շախմատի դպրոցի բանին, դասատուին աղջկաս տեղը ԺՊ-ի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Դե հիմի ոտի վրա ես ինչ ասեմ սենց։ Դուք գիտեք այդ ինչա։ Ձեր բարեկամ։ Ձեր բարեկամ։ Շախմատի դասատուն, ձեր բարեկամ։ Մանկապարտեզի տնօրեն նշանակելու հետ մարզպետը ընդհանրապես կապ չունի։ Դե քաղաքապետն է եղել, պարոն, հայ կողքից կաղնալ, մեր քաղաքապետը։ Յուրարի Անդրեյ կասեմ։ Լավ, դե հիմա ամեն դեպքում համ եղբայր հասկացանք, բայց ամեն դեպքում նշանակողը հայեցողություն ունի, չէ՞։ Դե ԺՊ-ի ալել։ Հա, ԺՊ-ում է, ԺՊ է եղել, բայց ամեն դեպքում համայնքը հայեցողություն ունի, չէ՞։ Հայեցողություն ունի, հիմի հավասար մրցույթ ա եղել, կարան բան անել։ Հավասար արի կասեմ, երկուշաբթի Նկատի ունեմ մանկապարտեզը իմ թեման չէ, էլի, համայնքը իր մանկապարտեզի հարցը։ Կողմնապահություն էլ պետք չի։ Դե հիմա դուք մի րոպե։ Բարեկամին նշանակենք, ես էլ անտերապտիրական եմ, ես զինծառայող եմ եղել նախկին։ Դե երկիրն եմ, հայրենիքն եմ պահել, կռվին եմ մասնակցել։ Բայց դա մանկապարտեզի հետ կապ չունի։ Մանկապարտեզի հետ կապ չունի, բայց բարեկամությունը կապ ունի։ Չէ, դե դուք էլ եք, չէ, կողմնակալ։ Ինչ բարեկամ է ինձ, կարա ասել այդ ձեր ասած մարդը։ Բա ոնց չի բարեկամ։ Ոնց է բարեկամ։ Շատ մոտիկ բարեկամ։ Դե ինչ բարեկամ։ Լեոնիդի կնիկը Լեննականցի Հարությունյան Արմինեն ձեզ բարեկամ չի։ Բա Հարությունյան Արմինեն ասենք ոնց է ինձ բարեկամ, կարա Դե նենց է բարեկամ, որ ձեր տանն է մեծացել։ Ես սա տվյալները գիտեմ, ես այնց օդը չեմ խոսում, հա։ Եղբայր, հիմա ենթադրեք նույն տրամաբանությամբ էլ հիմա եկել եք դուք ասում եք իմ աղջիկը պետք է առնի մանկապարտեզի։ Չէ, տենց չի, տենց չի։ Տենց չի։ Կներեք, կողք ինչ է նշանակում կողքից մեկին։ Կարող ես մանկապարտեզ սեփականությունն է, կողքից մեկին։ Հարցի լուծում տաք, բայց Եղբայր, հարցի լուծում, հիմա դու եկել ես հազար ներողություն, ձեր դստերի Ես շատ բողոքը ներկայացնում եմ։ Դե մարդիկ ասում են բողոքը կլսենք։ Բայց դա չի նշանակում, որ ասենք ենթադրենք, այդ նշանակում է, որ ձեր ասած մարդը պետք է նշանակվի։ Չէ, մեր ասած մարդը կողքից բերել։ Մի հատ հələ, մի րոպե կներեք, մի հատ հարցրեք, այդ մարդու աշխատանքից գոհ են, դժգոհ են, լավ աշխատե, ով է, ով է գոհ, ով է գոհ։ Գոհ են, իր կոլեկտիվն էլ է գոհ։ Մի րոպե, մի րոպե, բա նշանակող մարդը պետք է գոհ լինի, թե դժգոհ լինի, թե պետք է կողքից ասեք իմ աղջիկն է, ես զինվորական եմ, ուրեմն։ Չի աշխատել։ Եղբայր, մի րոպե, ներողություն եմ խնդրում։ Դա վարչապետի գնահատում համայնք կա, համայնքը կորոշի ով է մանկապարտեզի տնօրեն։ Ընեն չէ՞ էլի, որ գալիս եք իմ աղջիկն է, պետք է լինի։ Պետք չի որ։ Ինչ բոլորն են ինչ որ մեկի աղջիկն են, ինչ որ մեկի հարևանն են, ինչ որ 13 տարվա ստաժ ունես։ Եղբայր, ասում հասկացան, կարող է դժգոհ են այդ մարդու աշխատում, ով ասե որ 13 տարի աշխատում է, լավ է աշխատում։ Լիքը մարդ կա որ 13 տարի աշխատում է, 15 տարի առաջ պետք է իրանց հանել գործից ընդհանրապես։ Գանձաքարը լավ կլինի ձեր Այ ցավը տանեմ, հա, գնացեք Գանձաքարում գնամ 2 միլիարդանոց դպրոց ենք սարքել։ Այո, եթե լավ Մենք ձեզանից շատ գոհ ենք։ Դե գոհ ենք, մի եկեք ստեղ իմ աղջիկն ա, իմ էսա, էնա, էնա։ Վարչապետը մանկապարտեզի տնօրեն նշանակող չի, համայնքի ղեկավար կա, համայնքի ղեկավարը կորոշի ով լինի մանկապարտեզի տնօրեն։ Ամեն մեկը գալիս եք ձեր անձնական հարցերը բրթում առաջ, մենք մեզ է մեղադրում, որ էս մեկի բարեկամն է։ Բա ինչի՞ չի այդ կոլեկտիվը եկե, ինչի եք դուք եկե։ Եկեղեցի եմ գնում։ Թող այդ կոլեկտիվից 3 հոգի գար։ Ես լսեցի որ դուք Մի րոպե, թող կոլեկտիվից 3 հոգի գար, ոչ թե կամ էլ ինչ ա նշանակում 21-րդ դարն ա, մանկապարտեզի տնօրենի պապան գալիս ա վարչապետին ասում ա, որ իմ աղջկան գործ չնշանակեք, չնշանակեք, արգելում եմ։ Որտեւ եթե մանկապարտեզի տնօրենը հացում մարդը 13 տարեկան, իր պապան պտի գա իր համար խոսել, ուրեմն ինքը Լսեցի դուք գալիս եք դրա համար ես եկա։ Թող մանկապարտեզն էլ ա լսել։ Հերիք ա գաք ձեր անձնական հարցերի մի հատ է Գանձաքարում լավ կլինի։ Գանձաքարում տասնյակ միլիարդների ներդրում ենք արել։ Եթե վատ պտի լինի, այդ որ 10 մի րոպե, այդ որ տարել է 13 տարի առաջ նշանակել է տվել, արի գնանք 13 տարի առաջվա Գանձաքարն էլ նայենք, այսօրվանն էլ նայենք։ Դե ասում եմ։ Տասնյակ Ով ասում գոհ չենք։ Շատ Բա գալիս եք մի հատ էլ մուննացեք գալիս թե բանա։ Ես իմ ազգն ա։ Ասում եմ արգելում եմ։ Արգելում եմ հանկարծ չլսեմ որ նշանակեցի։ Գանձաքարում լա, մի հատ էլ բան եք անում։ Թող Գանձաքարում ավերակ դպրոցը հիշեն գնան բան անեն։ Ոնց եք։ Ամեն մեկը չգաք ձեր անձնական հարցերը ստեղ բրթեք առաջ, թե աղջիկս 13 տարվա տնօրեն։ 13 տարվա տնօրենի համար պապան գալիս ա բան անի, միջնորդի վարչապետին։ Էս ուր ենք հասել արա։ Ասում եմ, չլնեմ, չիմանամ։ Որևէ պարագայում արգելում եմ, այդ էս մարդու աղջիկը չի աշխատելու մանկապարտեզի տնօրեն։ Էս վարչապետի հարց չի, բայց ռազ որ հասավ այդտեղ, ուրեմն արգելում եմ։ Դե վերջ։ Ով մի հատ անձնական հարց ունի այս երկրի առաջարկում։ Վերջում էլ ասում եք Գանձաքարում ձեր շվարների համար վատ կլինի։ Վարչական լծակ ունի։ Չէ, ասում եմ, Թե վատ կլինի։ Գանձաքարում վերջին տասնյակ տարիներին տասնյակ միլիարդների ներդրում ենք արել։ Եթե այդ ամեն ինչը արդյունքում Գանձաքարում թող վատ պետք է լինի, գանձաքարցիների ցավն էլ տանեմ, թող վատ լինի։ Հау։ Հա ջան։ Բարև եղբայր։ Հա։ Ոնց ա ուր անցանք ձեր բանի մոտ։ Ջղայնացրի։ Աննդ մի հատ ասա։ Օ, դզես։ Արդեն 50 էջ կարդացել եմ։ 15 տարի գիրք չէի կարդում, բա։ Մերսի շատ։ Գործը լավ ա։ Ոչինչ, սեզոնային։ Լավ է։ Բարև ձեզ։ Հա, գնանք, նայենք։ Մենք շուկայի դեմով, չէ։ Հա։ Չնայած այս բանի բակերն էլ էի ուզում նայեի։ Այդ Ասֆալտները, հա։ Ոնց Բարև եղբայր, ոնց եք։ Նորմալ։ Լավ։ Դու դիլիջանց ես, դու ինչ գործ ունես ստեղ։ Ստեղ եմ եկել արդեն ապրել։ Հա, լավ։ Լավ եք։ Լավ եղբայր։ Այս ֆեստիվալի փողոցն է, հանրահավաքների տեղն է։ Չնայած հեղափոխության ժամանակ ընդհարինք հանրահավաք, ստեղ չարինք։ Պապի կողմը Սարի գյուղից է։ Ես ու Ղալումյանը բարեկամ ենք։ Հա, հա, էլի, որ ասում են հենց մենակ Ղալումյանների բարեկամներն են, պատգամավոր իրանք են, մանկապարտեզի տնօրեն իրանք են։ Տատը Սև քարից։ Հա, հա։ Ղալումյանից բարեկամ։ Հա, հա։ Ղալումյան լուսիկ է։ Որը դի բանը պապուս մաման է, ես Ղազարյան եմ, որտեղ Սարի գյուղից եմ։ Կարևորը Ղ-ով ա սկսում։ Ինչա։ Ջղայն ասած մոտով, ջղայն ասած մոտով։ Բա ավտոյով պետք է գնայ։ Աչարկուտ է։ Աչարկուտ։ Չէ։ Այն որը որ Հա, իմիջիայլոց, ստեղ էլ բան ենք բացել։ Լոֆտը աշխատում է ստեղի։ Եկեք գնանք նայենք են։ Դե փակ կլինի, փակ կլինի, ոչինչ, կարևորը որ բացել ենք։ Մենք բացել ենք, եթե փակ է, թող փակ լինի։ Դրամաշնորհային ծրագրով երիտասարդական կենտրոն ենք ստեղծել, որովհետև Իջևանում երիտասարդների համար ընդհանրապես տեղ չկար, եւ այդ գաղափարը առաջացավ։ Ես եկել եմ երկու անգամ, նորմալ աշխատում էր։ Իդեպ, ստեղ Փակ է։ երիտասարդները շատ ակտիվ Հա, դե կիրակի օրը, բայց պատուհանից կերևա մի բան, ոչինչ։ Բայց կիրակի պետք է բաց լինի։ Դե կիրակի երևի։ Չէ, բայց հեսա պատուհանից նայեք, տեսեք, որ աշխատանքային վիճակ ա լրիվ, նորմալ աշխատում են մարդիկ։ Գիթառը դրած, դաշնամուրը, ճիշտ է, բան չկա, հարվածային գործիքներ չկա։ Շատ շատ մեծ թերություն է, բայց Լավն էր մարդն է թողում ներս։ Դե բայց կիրակի են երեխեքը ազատ գալիս։ Չէ, դե հիմա մենք այսօր երևի մի քիչ Չէ, չէ, ժամ 1-ին, հա։ Մեկն է։ Այսինքն դրամաշնորհով է սարքվել։ Հա, հա, հա։ Բարև ձեզ։ Առանձին չէ, հետո առանձին, առանձին էսա մեր գործընկերներից կլսեն ձեզ։ Մեղրիում կա, Վանաձորում կա, բայց հիմա տարբեր ծրագրերով ենք անում, մենակ էդ չի։ Պարոն քաղաքապետ, շատրվանները որտեղի արտադրության են։ Լավն է։ Հա, հա, փորձարկել են, շատ լավ է։ Արդեն պատրաստ է։ Պատրաստ է, որ Սարքել ենք, սառի, ուղղակի որ ձմեռը բան Ես ինչքան հիշում եմ, շատրվանները վերջին անգամ տենց երևի 92 մինչև 93, 94 մաքսիմում այդ ժամանակ է աշխատել։ Այո, երգող են, հիմա պարելու էլ են։ Բարև եղբայր, լավ եք։ Լավ։ Գունա երաժշտական։ Հիմա Խուդացյանը ուրա։ Պարոն Խուդացյան։ Հիմա քանի որ Արմավիրի բանը շատրվանը բտեն շատ լավ է եղել, անդադ մարզպետին էլ համայնքի ղեկավարին էլ ասում եմ, տեսեք, Արմավիրին էլ նշաձող է դրել, որ պետքա բան անենք։ Սա լավ, որ փորձարկեցին, շատ լավ։ Ահա։ Ահա։ Ցույց տուր Դավիթ ներս։ Ինչ, հա։ Վանաձորի։ Վանաձորին էլ են իրար։ Վանաձորին անում Հա։ են, այ, լավ շատրվան Վանաձորինը վատը չէր, 19 թվին գնացինք, բացեցինք, էլի սուբվենցիայով է արված Վանաձորինը։ Հա, այդ նույն շինարարն է ստեղ։ Լավ, լավ։ Փորձարկում նայել ենք, ուղղակի փակել ենք։ Չէ, հիմա վստահ ենք, որ սեզոնը հենց եղավ, բացվել։ Հա, հա։ Շատ լավ, շատ լավ։ Հա, հետո էլ ասում եք շփ։ Հա, տեսեք, ոչ էսթետիկական Այն բանի, չէ, չէ, չէ։ Հա, հա։ Լողավազան է։ Հա, հենց դե լիճ է։ Չէ, բա էդ էի ասում եթերում։ Լողավազան ենք սարք։ Բա երեխեքի համար լողավազան ենք սարքում։ Որտեղ սա գնամ փոխանցեմ զանգվածներին բան Հա, ինտերնետ։ բա էդ ամբողջ Մենք իդեա։ գիտենք լիճ է արհեստ։ Չէ, լիճ է, որը սարքում ենք, դարձնում ենք լողավազան երեխեքի համար, որովհետև լողալու տեղ չու։ Ընդհանրապես, պարոն Խուդացյան, Ընդհանրապես Հայաստանում այդ պրոբլեմը կա, երեխեքը լողալու տեղ չունեն։ Հիմա որտեղ հնարավոր ասել, այս օրինակը հույս ունեմ լավ կաշխատի, որտեղ հնարավոր է սուբվենցիոն ծրագիր անել, որ երեխեքին լողավազան կարողանանք։ Լիճը նկատի ունենք, Հա? չէ՞։ Լիճը նկատի Դե ունենք։ վերածել ենք, չէ, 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 վերևը որ Դե հիմա մենք Աճարկուտում է նախագիծ ունենք ձեր հանձնարարությամբ։ Չէ, նկատի ունեմ համայնքներում, այս լողավազանի օրինակը դե այս տարի կբացվի, կաշխատի, եթե խնդիր չլինի, ես արի եղբայր, դու լողալ գիտես։ Դու գիտես, որ են վերևը լողավազան ենք սարքում ձեզ համար։ Պետք է գնաք լողալու։ Գնանք սուբվենցիոն ցանկում, պարոն վարչապետ, պետական մասը ավելացնենք, համայնքները ավտոմատ կգան լողավազան սարքելու։ Որովհետև Մարզադահլիճները տենց են անում։ Սարքում են 60% պետական մասը, այս բանն է, էլի մեր մանկական տրավմաների հետ կապված է, որովհետև մենք լողալու համար կիլոմետրեր, որովհետև Աղստեֆը դե արդեն բան չէր, կիլոմետրերով գնում ենք, հա, Գետահովիտի այդ բան դեպի Լաստիվեր գնացող, այդ էլ ճանապարհներով բանով կամ այդքան քայլելով, այսինքն լողալու տեղ չենք ունեցել մենք մեր մանկության տարիներին, եւ հիմա հանրապետությունում այդ խնդիրը կա։ Այսինքն որ այստեղ կարևոր է, որ ժամանակակից մաքրող համակարգը, այսինքն կոմերցիոն լողավազանների նման, որ ջուրը միշտ մաքուր լինի։ Ինչ անունդ եղբայր։ Ապես, ապես։ Հա, սենց, սենց։ Դե մի հատ էլ արա։ Ա, շատ ապես։ Բարև եղբայր։ Նմանապես եղբայր։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Շնորհակալություն։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ես էլ Լավ եք, լավ ամեն ինչ։ Հորդ ընկերն եմ, իր հետ ֆուտբոլ ենք խաղալ։ Ուրախ եմ եղբայր, ուրախ եմ։ Ես էլ վոլեյբոլ։ Շատրմանները սարքվել է։ Պատրաստ է, հա, փոխարկել են, մեկ կոնսերվացիա են արել, որպեսզի Լրիվ տիրապետում է ինֆորմացիային։ Շատ լավ է։ Մի տարվա տանչել էլի օխտոպոտի ջրա։ Այսինքն շինարարությունը ամբողջը վերահսկել եք, էլի ձեր աչքի առաջ է։ Շատ լավ։ Լավ եղեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, մի հատ բարև ենք, նոր գնանք։ Բարև ձեզ։ Բարև։ Մատաղ քե, մատաղ։ Լավ եք։ Հա, ես եմ։ Բայց չեմ որ դու թոչան ավելացել ես, Ահա։ մեռն եմ։ Ապրիլի 1-ից բայց։ Ինչքան դին օրինակ 40 անցան, ինչքան դեն սանա։ Թորոսյան, պարոն Թորոսյան։ Պարոն Թորոսյան։ Ես Վերժիկի մաման եմ, Խաթուբայ։ Հա, ուրախ եմ։ Ուրախ եմ, ցավոք ընկերն եմ։ Բարև ձեզ։ Սրտիկը, էլի թրենդային սրտիկը։ Ահա, սրտիկը։ Մի բան կնայեք այս կողմ։ Պարոն Թորոսյան, հարց կա պարզաբանելու։ Մի հատ էլ էս կողմից, մի հատ էլ սեն։ Գտեմ։ Պարոն Թորոսյան, ինչքան է ստանում թոշը։ 48 հա ցավոք։ 48-ը։ Ստանաք 58։ 58, ապրեք, որ ցավը տանեմ։ Ու եթե քարտով առևտուր անեք, եւս 10000։ Բայց 10000 կհասնի հետ վճարը։ 20 50-ից արդեն 10000։ Հա, 20%-ը։ Մայրիկ ջան, Հա ջան։ այդ բանը պետքա սովորեք քարտով առևտուր անեք։ Քարտով, էլի քարտ ենք։ Չէ, փողը չհանեք։ Հա, բա Քարտով, խանութից քարտով։ Բայց չհանենք ցավը տան, առանց պարտքի։ Դե պարտքը որ նենց անեն, ավելի հեշտ պարտքը կա։ Առաջ կեշակ հրատելեմ, չշխատම්, չվազա ոնց կլի։ Ինքն էլ է թոշակ Իրանք հանեն, քարտն են, սալի հանեմ այն։ Պատերազմի վետերան դա։ Ինքն էլ է ավել, իրան էլ է ավել։ Մայրիկ ջան, տես, 10000 իրանն է ավելանում, 10000 քոնն է ավելանում։ Եթե առևտուրն էլ անկանխիկ անեք, ամեքի 10000 նորից կավելանա։ Այսինքն երկուսիդ 40000 կավելանա, 40000։ Աֆղանստանն էլ ավելանում, որ Աֆղանստան ծառալ այնտեղ։ Բոլորին է ավելանում, ով թոշակ է ստանում։ 5 մանեթ է ստանում, ընդամենը 5 մանեթ։ 5 մանեթ։ Այդ որ ում էի պատմում, ում էի պատմում, մեր գործընկերներին պատմում եմ, ասում եմ Իջևան շուկա մտնում ես, ասում ես ինչ արժի, ասում է մի մանեթ, 2 մանեթ, 3 մանեթ։ Հիմա ասում է 5 մանեթ է ստանում, թոշակը 50000 դրամի հետ։ Չէ, 50 չէ, 5000 դրամ։ Հա, 5000 դրամ։ Հա, ինձ տված հա, 5000 դրամ։ Լավ է։ Հա, եղբայր։ Բարի եղբայր։ Ներքին կառավարություն։ Ուրախ եմ եղբայր։ Այս գնում անչափահաս տղես պայմանագրային։ Ահա։ Ես մի քիչ բանկի հետ խնդիր ունեմ, շատ թեթև։ Իսկ հնարավոր է վերջում ես 26 տարի է վարձու ապրել, այս ծրագրերից օգտվում ներքին ծախսան։ Չեմ կարող ասել։ Պարոն Թորոսյան, այս հարցն էլ ա ձեզ հետ։ Սահմանամերձերի 16 միլիոնի ծրագրի հետ է։ Բարև։ Հաջա։ Մի բան խնդրեմ, Ասեք։ Ապրիլի 16-ին 2024 թվականին Ջևան հանցագործություն է։ Ձեզ բազմիցս խնդրել եմ նամակներով։ Ինչով եք գրենա։ Ինչ հանցագործություն ա եղել։ Իմ մեքենան անձնական այրել են։ Ով։ Տարածքում տեսախցիկներ կան։ Բոլորը հերքվել ա, ուղղակի շատ եմ խնդրում։ Մի հատ թարցը վերանայեք։ Դե բա մի հատ կոորդինատ տվեք։ Ես այստեղ Իրավական հարց ա, տիկին Ջուլակյան, խնդրում ենք, մի հատ կոորդինատ վերցրեք, ինձ էլեկտրոնային փոստով ուղարկեք, ես կհետաքրքրվեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Բարև Վեգո ջան, լավ ես։ Ինչ են ասում, տեղյակ են առողջության ապահովագրությունից։ Բայց մենք մեր ցանկությունն էն ա, որ դրա կարիքը չունենաք, բայց մարդ է, Բայց եթե դեղերից օգտվում են, Հա, դեղերից։ Որ դեղերը ստանում են, էդ ա կարևոր։ Դուք ստանում եք կոնկրետ։ Ստանում, ես էլ եմ ստանում։ Հիմա առաջ ոնց էր, հիմա ոնց ա։ Փողը տալիս էի առնում։ Ինչքան եք տալիս։ Մի ամսը 30-40 հազար դրամայի տեղ էի առնում, ոչ մի տալիս են տեղը։ Այսինքն 30-40 հազար էլ չեք տալիս։ Չենք տալիս։ Հիմա տեսեք, այս բանը էֆեկտը կրկնակի է ստացվում։ Մի կողմից թոշակի ավելացում, մի կողմից է պարոն Միրզոյան, չլսեցիք։ Մարդը նախկինում 30, ասում է 30-40 հազար դրամ փող էր տալիս դեղեր առնում, հիմա այդ 30-40-ը առողջության ապահով։ Այսինքն այդ որ ասում էինք, այդ որ բան էին սարքել, ասում էինք, ինչ էի ասել ես, ասում էի ես 10,000 դրամ մենք մտածել ենք, առաջինը 10,000 դրամ որ ավելացնենք, թոշակառուն ինչի վրա է ծախսելու, եւ մեր վերլուծությունը ցույց էր տալիս, որ առաջնային կարիքը դեղն է։ Հիմի ստացվեց, հələ այս թոշակի ավելացումը հաշվի չառնենք։ Հիմի ստացվեց, որ մենք ձեր ծախսը մինչև այս թոշակի 30-40 հազար դրամով ավելացրինք, բանը, պակասացրինք 30 թոշակը անուղղակի։ Ես սաղ կյանքս աշխատել եմ, 41 հազար դրամ են տվել։ Հիմի Բայց կներեք։ Արդեն 62 տարավ։ Չէ, չէ, չէ։ Մի րոպե։ 72 տարավ էլ։ Ներողություն, ներողություն, բայց նախկինում դուք մինչև հունվարի 1-ը դուք ասացիք, որ 30-40 հազարը դեղերի վրա եք ծախսում։ Այսինքն այդ թոշակը չկար։ Իրականում փաստացի կար, հիմա 30 հազարը չեք ծախսում, դեղը ստանում եք, 30, հա, այն 10-ը հələ 40 եք ասում, 10-ը 30 հազար դեղը ստանում եք, 30 հազար թոշակը մնում է, 10 հազարը ավելանում է, պլյուս 10 հազար էլ հեչ վճարից, այսինքն ստացվեց, որ նախկին բանաձևով համեմատած, դուք ճիշտ նշեցիք, դառավ 80 հազար դրամ։ Դե երկրորդն էլ ընկեր Փաշինյան, դա ինձ հա մարդուն ինչ կա շատ փող տալ, մեկը նա գոհ չի լինի։ Չէ, տենց ասացված կա, որովհետև չէ, չէ, որովհետև չէ, որովհետև փողը շատ չի լինում, փողը պետության համար։ Ես ինքս ինձ վրա եմ զգում, որ ասենք սաղ կյանքս աշխատել եմ, 41 հազար դրամ եմ թոշակն եղել, հիմի տառնում է 72 հազար դրամ։ Մի քանի տարվա մեջ, 8 տարվա մեջ այդքան պրծացել եմ։ Հազար Մի քիչ մի 8 տարի էլի Չէ, չէ։ Հիմա, հա, առիթը տվիք, ես առաջիկայում մի հատ հայտարարություն եմ անելու կառավարության տնտեսական բլոկից, ով կա, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, ես մի հատ էլ եմ որոշում կայացրել, առիթ չէր լինում բան անենք, հայտարարեի, բայց այն հազիվ այս թոշակառուների հետ։ Հիմա ես մի հատ ուրիշ որոշում էլ եմ կայացրել, որ մենք 27-28 թվականի այդ կորոշենք կոնկրետ ամսաթիվը, քանի որ մենք եկանք սպառողական զամբյուղին հասանք, հիմա որպեսզի մենք հետ չգնանք, ամեն տարի մենք գնաճի չափով առնվազն, ամեն տարի գնաճի չափով մենք կավելացնենք թոշակ։ Այսինքն առնվազն գնաճի չափով, որովհետև տեսեք, շատ կարևոր է արձանագրել, շատ քննարկվում է, թե բայց ոնց եղավ, ինչի թոշակը ավելացավ։ Էլեկտրոնային փոստերով նամակագրությունները ամբողջը կա։ 2025 թվի համար մեզ մոտ կանխատեսված էր 5.1% տնտեսական աճ։ Այդ կանխատեսումը մենք այդ 10,000 դրամի պատմությունը, մենք ասում ենք լավ, 10,000 դրամ ունենք ավելացնելու, որ այդ 10,000 դրամը մարդուն տվեցինք, 1000 ներողություն, էլի 1000 ներողություն։ Ծխում եք դուք թե չէ։ Ո՞վ է ծխում։ Գա, չէ։ Օրինակ, այդ բանը չեմ ասել, որ մեր թոշակառուներին չջղայնացնեմ, բայց ես մտածել եմ, որ իմիջիայլոց ասեմ ձեզ, մի հատ գաղտնիք էլ կա, այս անկանխիկ առևտուրը որ բան ենք արել, այդտեղ մենք ժամանակ առ ժամանակ վերլուծում ենք, թե մարդիկ թոշակառուներ ինչի վրա են ծախսում։ Ու ես երբ որ բանը ստացա, առաջի անգամ զեկույցները ստացա, ես զարմացա, թե ծխախոտի վրա ինչքան մեծ փող է գնում։ Եվ երբ որ այդ հնարավորությունը ես տենում եի, որ 5.1%-ով մենք կարանք այդ ավելացումը անեմ, այն մտքից, որ այդ 10,000 դրամի 9,000 դրամը գնալու է ծխախոտին, ես չէի կարող դրա հետ հաշտվեի։ Դրա համար ես ասացի, եկեք բան անենք, մի րոպե, եկեք ոչ թե փող տանք, որ մարդիկ գնան իրանք, հազար ներողություն, ես էլ եմ ծխել, ես էլ եմ ծխող եղել, բայց ոչ թե տանեն ծխախոտի տան, այլ 10,000 դրամի կարիքը որն է, առողջության ապահովագրությունը։ Դա չէ, ուտելիքի չէ։ Դեղերի, որովհետև ուտելիքը առանձին թեմա։ Որից հետո ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ, պարոն Պապոյան, տնտեսական աճը երբ հայտարարվեց։ Փետրվարի 20-ին տարեկան։ Փետրվարի 20-ին հայտարարվեց տնտեսական աճը, որը պարզվեց, որ կանխատեսված 5.1%-ի փոխարեն ունենք 7.2% տնտեսական աճ, որից հետո նույն օրը կամ հաջորդ օրը ես ֆինանսների նախարարին եւ փոխվարչապետերին էլեկտրոնային փոստով նամակ եմ գրել, չգիտեմ, ձեզ դրել եմ նամակի մեջ։ Ես գրել եմ, ասել եմ 7.2% տնտեսական աճը մի հատ դրամական հաշվարկով արեք։ Ինչքան է, ինչքան փող է 7.2 տնտեսական աճը։ Ֆինանսների նախարարը ինձ պատասխանել է, որ 7.2%-ը մոտավորապես պլյուս մինուս 100 միլիարդի կարգի գումար է, ես ասել եմ, որ ուրեմն այդտեղից մենք պետք է հատկացնենք թոշակների 10,000 դրամ աճին, որովհետև մարդիկ պետք է այս տնտեսական աճ ասում ենք, բայց մարդիկ պետք է զգան իրանց վրա։ Չէ, ես պատմությունն եմ ներկայացնում։ Ու նաև քանի որ մենք խոստացել ենք, որ սպառողական զամբյուղի խնդիրը կլուծենք։ Հիմա, բայց քանի որ արդեն հասել ենք եւ մեր խնդիրն է հետ չգնալ, մենք որոշում կայացնենք, ամեն տարի գնաճը ինչքան կլինի, 3% կլինի, 3% կավելացնենք։ Հա, ինդեքս նվազագույնը, որ եթե էլի կանխատեսվածից ավել շատ շատ տնտես, որովհետև իր այդ ամեն ինչը մեր բոլորի ձեր զավակների աշխատանքի արդյունքն է։ Ես ով մեր տունը գիտեք, հոյ մեր տնից չեմ բերել, բոլորս իր հետ աշխատ։ Էլ չի լինի Իգոր Փաշինյան, որ մարդը թոշակ երենգ լյուբոյ մի հատ թոշակառու մարդ, կարա ասի այն ժամանակ, ոնց էր թոշակ ինգնում։ Այն բուռնաշկա մի հատ դաշնակ։ Աղվան Վարդանյանը։ Այն որ ճորո-ճորո բուռնաշ պես խոսում է։ Նա բոլորը դեռ լսել եք, այն ժամանակ նա ինչ էր ասում։ Ասում էր փողի վրա նստել ես, փող ես ուզում։ Այսինքն թոշակառուիցը մի ամսվա փողը վերցրու։ Դա այդ իր ղեկավարն ասենք։ Ու քիչ թոշակի։ Որ բոլորն էլ ասենք իմ տարիքի մարդիկը, մեծ մասը դե հենց ինգեն են, փողը նոր թոշակի։ Չէ։ Բայց որ մի որ էդել չկա, այսքան է փող ավելանում է, էլ ի՞նչ է պետք։ Չէ, պետքա որ ավելի ավելանա։ Դե ավելանա։ Ավելի ավելանալու համար հազար ներողություն։ Չէ, չէ, չէ։ Հազար ներողություն, հազար ներողություն, բայց ես ինչ եմ ասում, ինչի հաշվին է ավելանում, դրա համար խնդրում եմ, ասում եմ խանութ եք մտնում, բան եք առնում, ՀԴՄ-ն վերցրեք, որովհետև այդ փողը ոնց է գոյանում, այդ փողը, բա հիմի մարդիկ կան դուրս են եկել հարկերի դեմ են խոսում։ Առևտուրանող, ասենք իմ կինն անհատ երներեսը, մենք վնաս անում ենք, բայց պետությանը վերջ պիտի պետությանը հարկ տանք թե չտանք։ Պետությանը պիտի հարկ տանք թե չէ։ Եկավ այդ հարկը քեզ։ 4 տարի Այդ հարկը ներողություն, եկավ ձեզ հասավ, պտտվեց, պետությունը մեզ 4 տարի միկրոյի տակ թողելա ոչ մի կոպեկ էլ չենք տվել։ Սուտի մեր կուման ենք տվել կենսաթոշակառուտան իմ հատ այդտեղ է, փող չենք տվել։ Հա, 10 որ թվից էր միկրոբիզնեսը, երբ ենք ստեղծել։ 4 տարի եղել։ 4 տարի։ Հա, 4 տարի եղել։ Հիմա մարդիկ գալիս են, դե քարտուղարուտուր անում արա։ Հա ճիշտ է։ Համ բանկն է փողը պահում, համ տոկոսն է դարձել հարկայինի, բայց վերջը պիտի Էդ էլ այդ ընթացքում էդ էլ կկար։ Բայց հազար ներողություն ձեր ասածը շարունակեմ։ Հիմա այն ինչ որ դուք պատմեցիք, տեսեք, ձեր վճարած հարկը պտտվեց, եկավ մտավ ձեր գրպանը։ Էս է ամբողջ պատմություն։ Փող չունա, որ ջբումս փող չի, ես որտից փող տամ, պետք է փող լի, չէ՞ պետք որ տալ, որ ջբումը չկա, որտից դες։ Դե ով որ չկա։ Դե որ չկա։ Դե, բուռնաշ չի, կներեք, ասում եմ, ինչ եմ ասում, ասում եմ, պետք է աշխատենք, չէ, առանց աշխատելու, ոնց իրար հետ, որպես հանրություն, որպես պետություն, որպես քաղաքացի, պետք է աշխատենք, որ փողը լինի։ Մրցում եք։ Չէ։ Դու ես մրցում, դու ես բաց։ Ես բադալասկով եմ։ Այսինքն ակնարկ հասկացան, գնանք էլ զալիկներ չտան։ Շնորհակալ եմ, լավ է։ Առաջ։ Պարոն վարչապետ, Հա ջան, բարև եղբայր, լավ է։ Ուզում եք ասեք ուշանում ենք արդեն։ Լավ գնանք։ Դե ում չեմ բարևել, բարև ձեզ։ Դե թոշակից խոսացինք, առողջության ապահովագրությունից խոսացինք, միկրոբիզնեսից խոսացինք, շատրվանից խոսացինք, լճից խոսացինք, կարանք գնանք կարճ ասած։ Էս կողմով գնանք։ Որտե՞ ավտոբուսները։ Բարև եղբայր։ Ոնց է։ Լավ, լավ եղբայր։ Լավ ես։ Հա, հա, լավ եմ։ Դու լավ լինես։ Գնացինք։ Ես քո հետ խոսալու բան ունեմ։ Հետո ուրիշ առիթով, հիմի չի լինի։ Բանավանդ ուղիղ եթերում ենք, դժվար թե ճիշտ լինի։ Բարև եղբայր։ Գիտեք որ լողավազան ենք սարքում ձեզ համար։ Բարև մռուչ։ Լավ ես։ Հա։ Ոնց ենք գնում։ Էլի նույն ձևի։ Կարող է լոֆտն է բացած լինեն, մի հատ կմտնենք կնայենք։ Պարոն Պապոյան, այդ Թորոսյանը ուր է։ Թորոսյան։ Պարոն Թորոսյան։ Ինձ թվում է այդ կարգավորումը հիմա անենք, էլի։ Հա ջան։ Հավը տանը մի բան ասեմ նոր կյանքիդ մեռնեմ։ Ասա։ Այդ Էջմիածնի մասպետի մի բան կա կախված։ Բանը լիցենզիա։ Եղբայր լավ էլի, աղբոր նման էլի։ Այ։ Բարև։ Աղջիկս որ ձեզ գաղափարեց, համբուրեցիք։ Կարելի է, չէ՞ նկարել։ Հա, իհարկե, արի։ Նա Թորոսյան թող մոտեն, հա, էլի։ Ես եմ շնորհակալ, լավ եղեք։ Փակ ա լոֆտը, թե բաց։ Փակ ա, լավ։ Լավ, լոֆտին մի հատ այցելություն պարտք մնացինք մեզ։ Լավ, Թորոսյանը, եթե շփվում է։ Էդ, չէ, չէ, լավ է, թող խոսա։ Էդ է ուզում ասեի։ Մի րոպե։ Սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն է, այստեղ չի, սոցիալական բլոկ։ Ուզում եի ասեի, որ այդ գնաճի կարգավորումը անենք, էլի, որ ամեն տարի բյուջեի մեջ նախատեսենք։ Հա, այսինքն ու կարևոր արձանագրել, թե ինչի հիմա, որովհետև եկանք մեր բաները, մեր հանձնառությունները կատարեցինք, հիմա կարևոր է մեխանիզմ ունենանք, որ հետ չգնանք։ Այսինքն հիմա մենք կերաշխավորենք, որ թոշակառուի վիճակը առնվազն չի վատանա, ինչքան էլ տնտեսական աճը հնարավորություն կտա, թոշակները կավելացնենք։ Կդառնա շատ լավ բան։ Ու լավ է, որ մարդիկ բան են անում, էլի, այսինքն ընկալում կա։ Ինչ ենք անում, տրամաբանության պատճառը, այս նաև կարևոր է արձանագրել, որ այս խոսակցությունը նշանակում է, որ մեր քաղաքական ասելիքը տեղ է հասնում մարդկանց։ Ինքը լավ մաթեմատիկա էր անում, իրա 60,000-ը ոնց է դասի 100։ Այո։ 10 ավելացել է, մի հատ 10 բանով է գալիս, մի հատ էլ են 30-40 որ ծախսեր։ Հա։ Տեղից չի ծախսում, դա Հա ջան։ Ես բարևեցի, չասեցեք, ես մոմով վառեցի։ Ես եկեղեցի էի գնում, ձեզ տեսա։ Շնորհակալ եմ շատ։ Էսա մենք էլ ենք մոմ վառելու ճանապարհին։ Հա, ինչ անենք։ Այն ավտոբուսը։ Կներեք, ես ուղիղ եթերում մեզ հետևողներից ներողություն եմ խնդրում այս հազի համար, բայց ինչ անեմ, պարտաճանաչ դեղերը խմում եմ, չի անցնում։ Անկեղծ ասեմ, իր հաշվարկը իմ մտքով չէր անցել, բայց շատ ճիշտ հաշվարկ արեց։ Բացի ավելացումը, այդ 30-40 հազար ամեն ամիս ինքը դրա թոշակ 40 դարձել է։ Ահա, էս էլ Իջևանը։